Հարգելի հայրենակիցներ, մարտական զինագիծ եւ գաղապարակի ցանկերներ։ Ուզում եմ անկեղծ եւ հրաապարականորեն պատասխանել հանրության կողմից ինձ զողված կարեւոր հարցերին։ Ինչու այնուամենայնիվ ես դուրս եկա պետական համակարգից, որին իդեպ նվիրել եմ իմ գործունեության 25 տարին, զբաղեցնելով կարեւոր ու բարձր պաշտոններ եւ քաղաքարանական ընտրությունների ցառիչ քաղաքական հայտ ներկայացնելու որոշում կայացրի։ Ինչպեսին է իր բնույթով այդ հայտը։ Որպեսզի անկեղծ լինեմ, կցանկանայի բոլորիդ Հայաստան ուղղել դեպի ոչ վաղանցյալ խորթային պետություն եւ փորձել զուգահեռներ անցկացնել ներկայիս իրավիճակի հետ։ Որպես պրոֆեսիոնալ զինվորական ես իմ ծառայությունը սկսել եմ ԽՍՀՄ զինված ուժերում։ Մենից ոչ ոք չի կարող ժխտել, որ ԽՍՀՄ-ը ժամանակի հզորագույն ու կայացած պետություններից մեկն էր։ Թե դե ինչ խորքային խնդիրներ ուներ այդ պետությունը սկզբանե, ինչը բերեց փլուզման, այլ քաղաքական վերլուծությունների դաշտից է, բայց ակնհայտ է, որ խորթային միության իշխող վերնախավի անհերը նկար գործելաոճը հանգեցրեց ներքաղաքական դրության սրման ազգամիչյան բախումների, որն էր բերեց ինքնափլուզման։ Խորթային բանակի սpan ապակահաղաղական միավոր էր եւ բազմազգ պետության կազմում իրավունք ուներ միջամտելու ներքահաղաղական կամ ազգամիչյան խնդիրներին։ Ուղղակիք չէ, թե մിലിտարիստական նկարտումներ ունեցող պետության դեմ դուրս գալու դեպքում ինչպիսի հետապնդումների կարող նա են նա ենթարկվել։ Որպես զինվորական ես Խորթային գավափարախոսության կրողն էի եւ առաջամարտիկը, բայց դա չխանգարեց, որբեզի ազգային անվտանգության նողած սпарնալիքի ժամանակ ճիշտ որոշում կայացնեմ։ Ես եւ իմ համախողները խորթային բանակի շատ հայ սպաներ, ենթասպաներ ոգի կանգնեցինք մեր ազգային արժանապատվության եւ Արցախի պաշտպանության համար։ Այն ժամանակել քննադատների ու անդի մախոսների պակաս չկար։ Իհարկե, որոշումը կայացվել էր բարոյական դաշտում առհամարելով ապագա բոլոր իրական սպառնալիքները։ Ես չէի կարող հերвис դիտել, թե անզեն ժողովուրդ ինչպես պիտի դիմակայի իրեն պարտադրված ազգի ոչնչացման նողած barbarasական ոտնձկություններին։ Ես կանգնեցի ընտրության առաջ անտերել հեշտ ճանապարը որպես զինվորական չխառնվել ազգամիչյան բախումներին հեռանալ լեռնային Ղարաբաղի հանրապետությունում տեղակայված գնդի հետ պահպանելով զինվորական հիերարխիայիմ տեղը թե դժվարը դուրս գալ խսեմ զինված ուժերից դառնալ շարքային ֆիդայի վտանգել կյանքը մասնակցելով ժողովրդի պայքարին սեփական հողում ապրելու իր իրավունքի համար ես ընտրեցի դժվարի եւ այդ 25 տարիներից ուղիղ 17 տարիները ես որպես զինվորական ե, իմ ծառայությունը տալել մասնակցել արցախյան ազատամարտում եւ զինվորական իերարխիայիմ ունեցել իմ բարձր դերակատարությունը Բնականաբար այսօր խնդիրը Արցախյան գոյամարտում մա, իմ դերակատարումը շահարկելը չէ, բայց կարծում եմ, որ զուգահեռներ անցկացնել նույն ժամանակահատվածի հետ տեղին է, որովհետև այժմել մենք շատ վտանգավոր պահեր ենք ապրում եւ ես նորից կանգնելով ընդտրության առաջ ընդրել եմ դժվարին։ Իմ նպատակը քաղաքական դաշտում ոչ թե հատերական ներկայացումների մասնակցելն է, այլ համանադրական իրավունքով հայրենիքի համար մտահոգ, հայրենասեր ուժերին համախմբելը եւ ժողովրդի անվտանգության ապահովման համար ուղիներ փندرելը։ Ես չեմ շեղճում, որ հրաժարվել եմ ինձ առաջարկվող բարձր պաշտոններից եւ համոզված եմ պետական համակարգում քննիներ լուծելու հնարավորությունն արդեն սփարվել էր իսկ իմ կյանքի այս որոշումը նույնպես կայացրել եմ ինքնուրույն ապավինելով բարոյական բարձր արժեքներին մեր երկրի արչ, արչե ծառացած մարտահրավերները հաղթահարելու ամուր պետություն ունենալու ակնկալիքով ես առաջնահերթորեն շեշտը դնում եմ քայքայված տնտեսության զարգացման վրա Իսկ ինչ է կատարվել Հայաստանի Հանրապետության տնտեսության հետ հետ խորհրդային ամիջական ժամանակահատվածում։ Կոմունիզմի ծայրահավասարության ձգտող գաղափարախոսությունից հետո մենք բախվեցինք տնտեսության բացարձակ ազատականացման ու կարծես թե հայտնվեցինք Ադամ Սմիթի կողմից նկարագրված 18-րդ դարի տնտեսական հարաբերությունների ժամանակաշրջանում։ Երբ գրեթե բացակայում է պետության տեսանելի ձեռքը եւ հասարակական հարաբերությունների պետական կառկավորումը։ Սոցիալիստական ապրելակերպից հետո ժողովուրդը բախվեց վայրի կապիտալիզմի ամբարտկային դրսևորումներին։ Այն երկրում, որտեղ տիրում է այս մտնոլորտը, առաջանում են արույնոտ հեղափոխություններ կամ պետական եղաշրջումներ։ Հետխորթային միշարք երկրներում այդ թվում Հայաստանում կապիտալիզմը հաղթեց բոլշևիզմ սոցիալիզմին, բայց դրա արդյունքում արթարություն չհաստատվեց մնականաբար։ Ճիշտ հակառակը, ինչդեռ եվրոպական զարգացած երկրներում, միացյալ նահանգներում, Ճապոնիայում կապիտալիզմի եւ սոցիալիզմի միջև ընթացող կատ, կատ, կատաղի էսպես մրցակցությունը ավարտվեց խաղաղ պայմանագրով, որի հիմքում ընկած են մի կողմից լիբերալ տնտեսական հարաբերությունները, իսկ մյուս կողմից սոցիալական կոմունորոշում ունեցող հասարակարքը, որը անընդհատ կատարելա գործվում է։ Ոմանկ դա անվանում են դեմոկրատական սոցիալիզմ, մյուսները ժողովրդական կապիտալիզմ։ Դա արդեն իհարկե ճաշակի հարցը։ Տարբեր երկրներում կիրառվածին լիբերալ տնտեսության եւ սոցիալական կողնորոշում ունեցող հասարակարքի տարբեր մոդելներ՝ տարբեր անվանումներով։ ճապո, Ճապոնական զարգացման ուղի, շվեդական սոցիալիզմ, անգլոսաքսոնական, բրիտանական ժողովրդական կապիտալիզմ, որտեղ հաստատված են խաղ պայմանագրի տարբեր ձևերը։ Մոդելների ընտրությունը պայմանավորված էր ազգային առազդահատկություններով։ Փարզ է, որ նորմալ հասարակարքում պետք է հաստատված լինեն արդար եւ օրինական հարաբերություններ, որտեղ հարուսները իրենց ունեցածի մի մասը հարկային ողջամիտ համակարգի միջոցով զիջում են։ Սոցիալական պատասխանատվություն են ստանձնում հասարակության յուր շերտերի առաջ վայելում են հանրության հարգանքը ու չեն վախենում սեփականության կորստից այդ բանաձևը կոչվում է պետության բարօրության գաղափար որն արկայ աշխարի գրեթե բոլոր զարգացած երկրներում եւ որի կառուցման ճանապարհով պետք է գնանք նաեւ մենք հայաստանի հարավեդտյան խաղացիներս դուրս գալով այսօրվա վայդի կապիտալիզմի ճիրաններից եւ կառուցելով մեր լիբերալ տնտեսություն և սոցիալական կողմնորոշում ունեցող հասարակակի մեր, այսինքն հասարակարքի հայկական մոդելը համenvած բնականաբար առողջ ազգային ավանդույթներով։ Ինչպես հին փիլիսոփաներից մեկն էր ասում, պետությունը ունի 3 գլխավոր առաքելություն։ Առաջինը՝ պաշտպանել իր քաղաքացիներին օտարներից ապահովել պետության զարգացումը ու քաղաքացիների բարեկեցությունը եւ վերջապես պետությամբ մեծ ձևավորել արդարության մտնելու ուղի։ Եթե այս երեք խնդիրներից գոնե մեկը չի լուծվում, ապա առաջանում է ճգնաժամ եւ վտանգում պետության գոյությունը։ ᾱր օրինակը խորթային միության ճակատագիրն էր, որն ուներ աշխարի ամենահզոր բանակներից մեկը, սակայն իր գոյության վերջին տարիներին պետության զարգացումը կանգ առավ անվստահության մթնոլորտ ձևավորվեց, խաթարվեցին արթարության, բարոյականության սկզբունքները, ինչի հետևանքով այդ երկիրը փլուզվեց։ Մենք պետք է հասկանանք հասարակ եւ կարեւոր մի բան. եթե մենք չկարողանանք փոխել այսօրվա արդարավոր այս համակարգը, խավախ ճանապարհով և ընդ ությունների միջոցով, ապա վաղը մենք կկանգնենք հեղաշրջումների կամ էլ արույնոտ հավաքողական, այսպես ցնցումների վտանգի առաջ։ Ցանկացած նման գործընթաց կհարվածի Հայաստանի այդ թվում մեր հարազատ Արցախի անվտանգությանը եւ արագ չկազմակերպվող պարագայում գբերի հարավային Կովկասում տնտեսական եւ ռազմական ոչ բարենպաստ իրավիճակներում սեփական երկրի դեմակայության անկարողության։ Ահա թե ինչու ես բաց քաղաքական դաշտում հանդես գալու որոշում կայացրի եւ պատրաստվում եմ իմ գաղափարագիտ ընկերների հետ հանրության ներկայացնել այս համակարգը փոխելու առարկայական ծրագիր այդ փոփոխության ժամանակացույցի հետ միասին։ Ավելորդ չեմ համարում նշել, որ դրական փոփոխությունների հասնելու ճանապարհը ոչ միայն ճիշտ մոդելի ընտրությունն է, այլ նաև իշխող էլիտայի բարբերական բնույթ կրող փոփոխությունն է։ Այդ բարբերական փոփոխություններն են ելում նրան, որ միասնաբար եւ նախքին համակարգերի դրականի բացթողումների հիման վրա նոր համակարգերը, նոր քաղաքական էլիտան համապատասխան որոշումներ է ընդունում եւ իր գործունեությունը ճիշտ ուղով ուղուն։ Պետական կառավարման համակարգում ունեցած ինփորսն ու գիտելիքները անկասկած կօգնեն այդ փոփոխությունների իրականացման գործում։ Գործարանական ընտրություններին ընդառաջ բարձր եմ գնահատում իմ շուրջը համախնվող Իմ քաղաքական հայացները՝ կիսող եւ ընդհանուր դաշինքով հանդես գալու առաջարկ ներկայացնող բոլոր քաղաքական գործիչների, կուսակցական առաջնորդների, հասարակական գազམ་ակերպությունների ներկայացուցիչների, բոլոր ազգանվիրալ անհատների ջանքերը։ Նրանցից յուրաքանչյուրի խոսքը, մտահոգությունը, ներդրումը կարեւոր է լինելու։ Միասին ենք ընտրելու պայքարի ուղին ինը պաստ մեր ժողովրդի եւ նրա ապագայի անվերապահորեն իրավացի են այն քաղաքագետներն ու քաղաքական գործիչները որոնց գտնում են որ միայն լայն կոնսոլիդացիայի դեպքում կունենան ազգային համազայնություն եւ կազմակերպված հայտ կներկայացնեն գալիք ընտրություններում հերիք է միայն խոսել համակարգային փոփոխությունների մասին բայց կոնկրետ ոչինչ չառաջարկել Պետք է մարտքան ցույց տալ, թե ինչի ինչով է փոխարինվելու եւ ինչպես է կյանքը փոխվելու։ Մնականաբար, ինչպես ես նախկինում ասել էի, հաջորդ իմ ելույթներում ես անդրադառնալու եմ մեր երկրի կարևորագույն փոփոխությունների ցրագրին,